Այսօր Սուրբ Հարության ճրագալույցի պատարագ է տեղի ունենում եւ պիտի հնչի Ավետիսը Քրիստոսի Հարության։ Իհարկե այն կարևոր եկեղեցական իրադարձություն է քրիստոնության մեծագույն տոներից։ Իհարկե դրա պատմականության ժխտման բոլոր փորձերը, Հարության պատմականության ժխտման բոլոր փորձերը դատապարտվել են ձախողման։ Բայց այնուամենայնիվ չափազանց դժվար է հավատալ, որ մահացածների միջից կարող էր գտնվել մեկը, որ Հարություն կարող էր առնել։ Բայց ամենաեական այստեղ այն է, մեր ուրախությունը նրանում է, որ Քրիստոսի Սուրբ Հարությամբ մենք ևս հնարավորություն ենք ունենում Հարություն առնել։ Իհարկե սա մի հետաքրքրաշարժ պատմություն չէ, սա ուղղակի մեր ամենօրյա կյանքի մաս է կազմում, այն ներգործական իրականություն է, և իմ կարծիքով այսօր բոլոր տեսակի ճգնաժամերի միջից ամենից կարևոր ճգնաժամը նպատակի ճգնաժամն է, և նպատակի ճգնաժամի լուծման համար ամենաառանցքային դերը ունի Սուրբ Հարությունը, որովհետև այն հստակեցնում է մեր նպատակը, բովանդակություն իմաստ է հաղորդում մեր կյանքին, և կյանքում բոլոր արժեքները վերափոխվում են, մարդու արժեքների վերափոխման հնարավորություն է ընձեռում։ Այս է մեր ուրախության բուն պատճառը, որովհետև մենք մարդկությունը իր անմահության ձգտումներին բավարարում է ստանում, հույս է ստանում անմահություն ժառանգելու։ Նորից եմ ասում, սա հեքիաթ չէ, սա ընդամենը առասպել չէ, սա իրական պատում է, իրական հույս է։ Շատ դժվար պիտի լինի մտածել, որ մարդու կյանքը սահմանափակվում է ծնունդից մինչև մահ ընկած ժամանակահատվածով։ Մենք կյանքի ենք կոչվել ավելի մեծ առաքելության համար, հավիտենության համար։ Դրա համար, երբ մենք ամեն անգամ այցելություններ ենք ունենում ննջեցյալների արարողություններին, այս պատգամն ենք փոխանցում, որ սա ոչ թե վերջն է, այլ սկիզբն է մի նոր կյանքի, որը զերծ է տառապանքներից, փորձություններից, զրկանքներից, և ուրախություն է, որի մեջ որևէ տխրություն խառնված չէ։ Քրիստոս թող իր Հարությամբ այս հույսը ամրապնդի մեր մեջ և այս զորությունը պարգևի մեզ։